այսօր Արցախի մայրաքաղաքում ավարտվել են շախմատի հանրապետական համադպրոցական 8-րդ օլիմպիադայի խաղերը։ Հերթական օլիմպիադան ևս մեկ անգամ ապացուցեց հայկական շախմատային դպրոցի հսկաների ուժը։ Թեժու համար պայքարի արդյունքում 3-րդ և 2-րդ մրցանակային տեղերը զբաղեցրել են համապատասխանաբար Երևանի համար 119 ավագ դպրոցի և Աբովյանի համար 4 ավագ դպրոցի թիմերը, իսկ օլիմպիադայի հաղթող է ճանաչվել Երևանի համար 2 ավագ դպրոցի թիմը։ Փակման արարողությունը նշանավորվել է առատներով։ Արցախի շախմատի ֆեդերացիան բջային հեռախոսներ է նվիրել ամենահեռավոր մարզերից ու ջավախիր ժամանած թիմերին։ Հայաստանի շախմատի ակադեմիան նվերներ սահմանել էր ոչ միայն օլիմպիադայի մաչքի ընկած մասնակիցներին, այլև մրցաշարի հովանավորներին ու Արցախի նախագահին։ Իր հերթին Արցախի նախագահը, մասնակցելով ու շնորհավորելով դպրոցականներին, հեռուստացույցներ է նվիրել թիմերի մարզիչներին։ Մրցաշարի հաղթող թիմի անդամները համահայկական բարեգործական ընդհանուր միության կողմից արժանացել են նոթբուքերի, իսկ երկրորդ և երրորդ մրցանակակիրները դրամական պարգևների։ Օլիմպիադայի մասնակիցները մրցաշարային լարված խաղերից բացի մասնակցել են նաև ուսուցողական ձեռնարկների և հայրենագիտության դասեր են քաղել Արցախի պատմամշակութային վայրերում։ Եվ պատահական չէ, որ դուք այսօր Արցախում եք մայիսյան փառավոր երատոնի նախաշեմին։ Մայիսը մեր ժողովրդի համար հաղթանակների ամիսը, սկսած ավարայրի ճակատամարտից մինչև մեր օրերը։ Եվ հենց հայկական շախմատի պատմության ամենամեծ հաղթանակը նույնպես մայիսին էր, երբ 1963 թվականի մայիսի 20-ին Մոսկվայում տեղի ունեցած մրցաշարում Տիգրան Պետրոսյանը նվաճեց շախմատային թագը և դարձավ աշխարի 9-րդ չեմպիոնը։ Ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը դեռ կտա շատ ու շատ չեմպիոններ ու հերոսներ։ Լավագույնները երևի հիմնականում Երևանից և Աբովյանի թմերի մեջ էր պայքարը գնում։ Մեզ բախտ հաջողվեց, հաղթեցինք։ Մեծ տպավորություններով ենք հեռանում Ղարաբաղից, շատ հիանալի օրեր ենք ունեցել և մեր հաղթանակը նույնպես մեզ ավելի շատ ոգեշնչեց։ Հաճելի է հաղթողի գավաթը բռնել ձեռքում, իհարկե հաղթող թիմի կազմում լինել։